Այսօր մարտի 26-ն է, գարնան առաջին ամիսն արդեն ավարտվում է, բայց ոնց տեսնում ենք, ձմերը չի ուզում նահանջել, կրկին խստաշունչ ձմեր է։ Իսկ ինչ վիճակում են այս պահին արագիլները, չէ՞ որ նրանք ցրտադիմացկուն չեն և եկել են տաք երկրներից։ Այս տարի գարունը վերադարձավ տևականձյան առատ տեղումներով, ցրտաշունչ քամիներով, սառնամանիքներով։ Դեռևս չկան բողբոջած ծառեր, քչքչան արվակներ և սառած գետնին տաքություն արձակող արև։ Այսօր ձյան հաստ շերտի տակ են մնացել արագիլները, որոնց համար գարնանգալը դեռ սարերի ետևում է։ Ջավախչյան արագիլները տարբերվում են մյուս թռչուններից նրանով, որ նման եղանակային պայմանները նրանց չի զարմացնում, նրանք համբերատար սպասում են գարնանամուտին։